Հավանաբար դուք գիտեք Գորդոն Ռամզին, այսօր կպատմեմ, թե ոնց են Գորդոն Ռամզին փորձել սպանել։ Ովքեր չգիտեն, Գորդոն Ռամզին շատ հայտնի խոհարար է, ով նաև TV-ում մի քանի տասնյակ հաղորդումներ է ունեցել ու հերթական հաղորդումների նկարման ժամանակ ու 2011 թվականին Կոստառիկայում անում էին նոր նախագծի նկարահանում, որը իրենից ենթադրում էր, որ տարբեր ծովային կենդանիների մասին հաղորդում, հիմնականում ակուլաների, քանի որ կար ինչ-որ կոնտրաբանդա, որոնք ակուլաներին բռնում էին, կտրում իրա թևերը, հա, թիակները ավելի կոնկրետ, ու բաց թողնում ջրի մեջ։ Իրանք այդ օգտագործում էին տարբեր նպատակներով, հիմնականում վաճառք, բայց նաև տարբեր այլ նպատակներով էին օգտագործում։ Երբ որ իրանք նկարում էին հաղորդումը, այդ կոնտրաբանդան գալիս է, իրանց բոլորին պատանդ է ոնց որ վերցնում, սկսում բոլոր թիմի վրա, հա, եւ 10 պլյուս մարդ է այնտեղ եղել կամ 5-6 մարդ է եղել, բոլորի վրա լցնել բենզին, զենքի միջոցով իրենց ստիպել, որպեսզի հենց հիմա ստոպ տան նկարումները ու գնան, այդ պահին հասնում է ոստիկանությունը։ Ոստիկանությունը հասնում է, իրենց ազատ է արձակում, բայց հենց ոստիկաններն էլ ասում են, որ դուք հենց հիմա պետք է երկիրը լքեք։ Ու որոշ ժամանակ անց Գորդոն Ռամզին լքում է երկիրը, որ իր կյանքին վտանգ էր սպառնում, իսկ ոստիկանությունը ոչինչ անել չէր կարող։ Կոնտրաբանդաներն իրական աշխարհում շատ հզոր են, մեկնաբանությունում գրեք, կուզեք արդյոք դրանց մասին պատմեմ, թե ոչ, մեկ է կուզեք Քիմ Քարդաշյանի մասին պատմեմ, ում նույնպես փորձել էին սպանել։